Ամանորը հրաշքների տոն է, որը պետք է երջանիկ դիմավորեն բոլոր երեխաները։ Հաշված օրեր ու սիրելի ձմեռ պապին եւ Ձյունանուշին տեսնելու երազանքը կրկին իրականություն կդառնա։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն ավանդույթի համաձայն չի մոռացել մանուկների ամենասիրելի տոնն ու ամանորի կապակցությամբ նրանց համար բազմաթիվ անակնկալներ է նախապատրաստել։ Դեկտեմբերի 26-ից մինչև հունվարի 5-ը ահա այս ձմեռ պապերն ու Ձյունանուշները կշրջեն ամբողջ հանրապետությունով մեկ ու տոնական նվերներ կհանձնեն մեր երկրի ավելի քան 350,000 երեխայի։ Եվս մեկ տարի ու շնորհիվ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի մանուկների ամենասիրելի նախաձեռնությունը կրկին իրականություն է։ Երևանից մինչև սահմանամերձ Տավուշ, Սյունիք, Շիրակ 10 օր շարունակ հեքիաթային սիրված հերոսները կլինեն հանրապետության հեռավոր ու մոտ բնակավայրերում եւ նվերներ կհանձնեն իրենց հանդիպող բոլոր երեխաներին։ Անել առավելագույն է, որպեսզի ամանորը ժպիտով դիմավորի յուրաքանչյուր երեխա։ Արդեն ավելի քան 15 տարի իրականացվող այս նախաձեռնության հիմքում մեր երկրի բոլոր մանուկներին երջանիկ տեսնելու անկեղծ ցանկությունն է։ Փողոցներ, հրապարակներ, բակեր ու պուրակներ, փոքրիկների ամենասիրելի հերոսները նույնիսկ բնակարաններ են այցելելու։ Անձամբ ձմեռ պապից նվերներ ստանալու երազանքն իրականություն է դառնալու ամանորին սրտատրոփ սպասող բոլոր փոքրիկների համար։ Տոնական նվերների շուրջ համախմբված ձմեռ պապերն ու Ձյունանուշներն ամենայսիրով են ստանձնել մանուկներին երջանկացնելու պատասխանատու առաքելությունը, չէ՞ որ հենց նրանց հետ պետք է փոքրիկները կիսեն իրենց ամենանվիրական երազանքները։ Սիրված հերոսները շտապում են ժամ առաջ ուղևորվել դեպի հանրապետության մարզեր ու քաղաքամայր Երևանի տարբեր համայնքներ։ Ընդամենը հաշված ժամեր ու հեքիաթային սիրված հերոսների անակնկալ հայտնությունը տոնական շունչ ու բարձր տրամադրություն կսփռի ամենուր, դե իսկ փոքրիկներին մնում է միայն հավատալ ու սպասել նրանց յուրաքանչյուր վայրկյան։ Ամանորյա հրաշքը թակելու է բոլորի դռները։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։